Վստահությունը ձեռք է բերվում կամ կորսվում է ամեն մի կայացված դատական ակտի հետ միասին։ Այդ հայտարարությամբ բարձրագույն դատական խորհրդի նախագահ վարկաբեկել է դատական իշխանությունը, եւ դատավորներն էլ որպես մարդիկ ունեն արդարության կարիք։ Ես չեմ կարծում, որ մեր դատավորները իրենց այդպես շատ սանձարձակ են պահում։ Ողջույն։ Իրավաբան Նեթի Հայաստանի դատավորները հարցազրույցների շարքում այսօր մեր զրուցակիցը Տավուշի մարզի ընդհանուր իրավասության դատարանի նախագահ Արման Կուրեխյանն է։ Բարև ձեզ, պարոն Կուրեխյան, շնորհակալ եմ մեր հարցազրույցի հրավերն ընդունելու համար։ Պարոն Կուրեխյան, դուք գիտենք, որ ձեր ընտանիքում առաջին իրավաբանն եք, հա՞։ Չեք փոշմանել այս ընտրության համար եւ նաեւ չեք փոշմանել, որ հենց դատավոր եք դարձել։ Հիասթափություններ չեն եղել ձեր աշխատանքային այս տարիների ընթացքում։ Ну, հիասթափություններ միշտ էլ կարող են լինել կյանքի ցանկացած փուլում եւ ցանկացած հարցի հետ կապված, բայց կարեւորը նաեւ որպեսզի մարդ կարողանա հաղթահարել այդ հիասթափությունը եւ դրանից հետո վերագտնել իրեն ու շարունակել իր ընտրած ճանապարհով շարժվել։ Դե կարելի էր իհարկե ընտրել ավելի, այսպես ասած, հեշտ մասնագիտություն, ավելի քիչ պատասխանատվություն պահանջող մասնագիտություն, մանավանդ որ ես ժամանակին նաև գեղանկարչությամբ եմ զբաղվել եւ հնարավորություն կար նաև այդ ուղղությամբ շարունակել հետագա մասնագիտական գործունեությունը, բայց խոշոր հաշվով պետք է ասեմ, մեծ հաշվով, որ այդպիսի մեծ հիասթափություն չեմ ունեցել, որը թույլ չտար հետագայում շարունակել այդ իմ մասնագիտական աշխատանքը այս պարզում։ Նյարդային այդ ընդվզումների ժամանակա միգուցե գեղանկարչությունը օգնության հասնում է։ Շատ քիչ ազատ ժամանակ եմ ունենում, ցավում եմ, որ նույնիսկ կարելի ասել ժամանակ չեմ ունենում ոչ միայն դրանով գեղանկարչությամբ զբաղելու, որը մի քիչ ավելի շատ այսպեսի նախապատրաստություն է պահանջում իրենից, նույնիսկ ընթերցանությամբ զորական գեղարվեստական գրականություն եւ այլն, որովհետեւ գրեթե ամբողջ նույնիսկ աշխատանքային ժամերից դուրս ժամանակը տրամադրվում է զուտ այդ մասնագիտական հարցերի լուծմանը, կապված նաեւ ծանրաբեռնվածության հետ, որովհետեւ ես քննում եմ քաղաքացիական գործեր, իսկ քաղաքացիական գործերի հետ կապված իրավիճակը մեր մոտ հիմա շատ իրոք բավականին բարդ է, գործերի մեծ քանակի գործերի հոսքի հետ կապված։ Պարոն Կուրեխյան, դուք դատարանի նախագահ եք, կասեք, թե այս տարիների ընթացքում ինչ փոփոխություններ են կատարվել ձեր կողմից ի նպաստ դատական իշխանության եւ որպես առաջնահերթություն, առաջնային խնդիրը, որը դուք կցանկանայիք լուծել, ո՞րն է։ Իմ կողմից նկատի ունեք որպես դատանի նախագահ։ Այո։ Եթե մենք ելնենք դատական օրենսգիրք սահմանադրական օրենքի տրամաբանությունից, ապա այնտեղ կտեսնենք, որ դատանի նախագահի լիազորությունները խիստ սահմանափակ են որևէ այդպիսի փոփոխություն, նշանակալի փոփոխություններ կատարելու համար։ Այնուամենայնիվ ես չգիտեմ, որքանով է ինձ դա հաջողվել, որ ես անեմ, ես չեմ կարող ինքնագովեստով զբաղվել, համենայն դեպս ես փորձել եմ չկատարել այն սխալները, որ նախկինում նկատել եմ տարբեր ժամանակներում, եւ ես դեր դատավոր էի, դեր դատային նախագահ չէի, եւ միաժամանակ որոշ չափով ավելի ընկալելի դարձնել դատարանը, ավելի մատչելի դարձնել նաև քաղաքացիների հետ շփումներում։ Չգիտեմ, կարող եմ մի կողմից լավ չնայվի նաև իմ գործընկերների համար, մի քիչ տարօրինակ թվա, բայց ես փորձել եմ նաև վերացնել այն արատավոր երևույթները, որոնք երբեմն հայտ են եկել եւ չեմ փոշմանել ու չեմ նաև, եթե երկրորդ անգամ կարիք լիներ, դարձյալ կանեի, մի քանի անգամ նույնիսկ այդ թերությունների հետ կապված դիմել եմ եւ բարձրագույն դատական խորհրդին եւ
dimele am carcapagan, arceri anzajov, haurtum, necaetșed. De iar că mi masă, dranțet, capvat, în tatsk stațelen, mi-aș masă, incinci parcearnerov, vocean ca obiectiv parcearnerov, ai pesel, în tatsk evluțum, ce stațel. Păi, amen de cum ies forțele manele, ai inci for caroațele manele, e simțirea un cei vei apa. Ei, vă ca e cocel, inci vor mi dragan ierevui, dura se mai sa aterie, nețel, inci norif. Iar vi bolorii să-și cătăm și nori veterinețele. E te duc negativne, concret, merg data anu. Tu când ești că vor partra cu data ca în hortin din un nerec necaise e Vailan, e si șesne, vor ieri cu azi accent pacanin, ți-ai necat mamă ca ca pahaca, am varuit aruțelul, het capat. Suzana Olihaniană, of data vor, aș hatun, paștana vor, mereu vorbesc data vor, tertavuși, marzin, tanuri, avostian data anu, mai jăm, nachitem că vor te apohvele arten Yerevan, haortul meu e ca iațre, lincea, ai noi te va tragui data ca în horti vor își mă merșbeț, nisteri în tațcum, iar când nu vom merha, timum, este și mai vor, va tragui data ca în horti, na ha ca, e vantamnerea, micania în cam deșețin vor ca rogen, zeset, șat, Sert am acord acțel, ți-am cațați hântii Lusa Banvi, Parza Banvi, care au era canciul Harțov din Melha. Arțiu inci vor popohuțiun egav, minci ait nisteră, e dreanițeto, inci vor zevo va aveli Sert am acord acțiun scuspet, partragui în data ca în horti e te voci. Ում ճիշտ է հիշում, այո, կային այդպիսի, եթե դուք հիշում եք, դա կապված էր նրա հետ, որ ես ներկայացնում եմ հենց այդ խնդիրները, իրական խնդիրները, որոնք գոյություն ունեն եւ մեր դատարանում եւ առհասարակ դատական համակարգում եւ դրանով փորձարվեց սուղակի զերծ պահել այդ խնդիրները բարձրաձայնելուց, դա իմ գնահատականն է, որովհետեւ դրանից հետո որևէ մեկը ցանկություն չարտահայտեց այդ խնդիրներն ավելի մոտիկից ծանոթանալու կամ ինչ-որ լրացուցիչ տեղեկություններ ստանալու, դրա համար ես ինձ իրավունք եմ վերապահում հայտարելու, որ դրա նպատակը միայն զերծ մնալն էր, որպես ես զերծ մնամ այդ տեղեկությունները հրապարակայնացնել. Ընդհակառակը պետք է նշեմ, որ դրանից հետո դարձյալ տարբեր հարցերով դիմեցի բարձրագույն դատական խորհրդին. Ընդ որում այդ որ ես ասում եմ տարբեր հարցեր, պետք չէ հասկանալ, որ դա անպայման ինչ-որ մեկին կարգապահական պատասխանատվության կամ, չէ, դատարանի գործունեության հետ կապված տարատեսակ հարցեր են առաջանում, սկսած տեխնիկական բնույթի հարցերից, վերջացրած ավելի այսպես ինստիտուցիոնալ հարցերից, որևէ օժանդակություն համենայն դեպս այս ընթացքում չի եղել, ես կասեմ ավելին, բոլորովին վերջերս դատարաններից մեկի գործողման հետ կապված հարցով ես դարձյալ դիմեցի բարձրագույն դատական խորհրդի նախագահին, խնդրեցի տրամադրել որոշակի տեղեկություններ, որոնք առնչվում էին դատարանի բնականոն գործունեության հետ, որովհետև ի պաշտոն է, որպես դատարանի նախագահ ես պարտավոր եմ ապահովել դատարանի բնականոն գործունեությունը, հետևաբար եթե այդ գործունեությանը վտանգ է սպառնում, ես պարտավոր եմ նաև տեղյակ լինել դրա մասին եւ միջոցներ ձեռնարկեմ դա այն կանխելու ուղղությամբ. Ինձ համար շատ խիստ տարօրինակ ու զարմանալի էր, որ բարձրագույն դատական խորհրդի նախագահ երկու անգամ մերժեց այդ տեղեկությունների տրամադրումը, պատճառաբանելով, թե դրան գաղտնի են և չեն կարող տրամադրվել. Այդպիսին է մեր շփումը բարձրագույն դատական խորհրդի, մասնավորապես բարձրագույն դատական խորհրդի նախագահի հետ, որևէ այլ դրական բան չեմ կարող մատնանշել. Գիտենք, որ դուք վարչական դատարան եք դիմել, հա, այդ հարցով դա մերժումները ստանալուց հետո է եղել, թե ոչ։ Այո, իհարկե, դա եղել է մերժումները ստանալուց հետո, այլ ելք ուղակի չունենալով։ Ես ինչու՞մ է խնդիրը։ Ես թույլ կտամ ինձ ասել, որ օրինակի վրա նաև պատկերացրեք, որ հայտարվում է մրցույթ կամ աճուրդ կամ որևէ նմանատիպ այլ գործողություն եւ դրա մասին հանրության լայն շրջան կամ պոտենցիալ մասնակիցները չեն տեղեկացվում, այսինքն հայտարություն չի հրապարակվում ու ի հայտ է գալիս մի կազմակերպություն, որը միակ մասնակիցն է եւ ինքն էլ հաղթում է առաջին հերթին, ինչ ենթադրություն կարող ենք անել, որ այստեղ կա որոշակի կոռուպցիոն ռիսկ, այսինքն կոռուպցիոն ռիսկ չպետք է հասկանալ միայն կաշառք եւ այլ եւ այլն,
Հիմա նույն այս գործողման պարագայում իմ ունեցած տեղեկություններով հայտարարություն չի հրապարակվել դատական իշխանության պաշտոնական կայքում, դատարանների աշխատակազմերին նույնպես այդպիսի գործողման հնարավորության մասին հայտարարություն չի տրամադրվել, որպեսզի դատավորները տեղեկանան, որ կա այսպիսի հնարավորություն եւ միգուցե ոչ թե մի հոգի դիմի, այլ երեք հոգի դիմի եւ նրանց միջև ընտրություն կատարվի։ Ես դրա համար դիմեցի վարչական դատարան, մանավանդ որ ես համաձայն չէի նաեւ բարձրագույն դատական խորհրդի որոշման հիմնավորումների հետ, առանձնակի բարդության գործերի առկայություն, բնականոն գործունեության ապահովման անհնարինություն եւ այլ եւ այլ, որովհետեւ նման հանգամանքներ այդ պահին չկային։ Հիմա գործ ընդունել է, հայցադիմումը ընդունել է վարույթ, նշանակվել է նախնական դատական նիստ հունիսի 15-ին, բայց ասեմ, որ կա նաեւ դրական արդյունք զուտ դատարան դիմելու առումով, որովհետեւ ես մեծ ուրախությամբ կարող եմ արձանագրել, որ արդեն դատական իշխանության պաշտոնական կայքում կա միանգամից երկու հայտարարություն հրապարակված գործողման հնարավորության մասին, մեկը կարծեմ Արմավիրի մարզ, մեկը Լոռու մարզ։ Այսինքն այդ դատարան դիմելը նպաստեց նրան, որպեսզի ամեն ինչ սկսվի կատարել, թեկուզ հենց նույն բարձրագույն դատական խորհրդի աշխատակարգի 154-րդ կետով սահմանված կարգով, որը մինչ այդ փաստորեն չէր կատարվում, չէր պահպանվում։ Տեսնենք արդեն գործիքնության արդյունքում երևա, թե որքանով է հիմնավորված իմ պահանջը, թե որպես հայցվոր ես գտնում եմ, որ իմ պահանջը լիովին ամբողջությամբ հիմնավորված է։ Պարոն Գուրախյան, ես գիտեմ նաև, որ դուք դիմում եք ներկայացրել բարձրագույն դատական խորհրդի նախագահին, կապված մարտի 3-ին ազգային ժողովում ունեցած նրա ելույթի հետ, կապված, երբ ներկայացնում էր վճռաբեկ դատարանի դատավորների թեկնածուներին ու պատասխանում էր պատգամավորների հարցերին, այդտեղ պարոն Վարդազարյանը նշել էր, որ գտնում է, որ համակարգում կան վնգստացող դատավորներ, մեր համակարգում կան նաև վնգստացող դատավորներ, նման արտահայտություններ էր արվել և այլն։ Ըստ ձեզ, արդյոք նա սրանով վարկաբեկում է հա դատական իշխանությունը, կխնդրեմ մի փոքր մանրամասնեք, այն ինչ եք նշել ձեր դիմումում և ինչ պահանջ եք ներկայացրել։ Միանշանակ ես գտնում եմ, որ այդ հայտարարությամբ բարձրագույն դատական խորհրդի նախագահը վարկաբեկել է դատական իշխանությունը։ Ես ինձ երբևէ իրավունք չեմ վերապահել գնահատական տալու քաղաքական գործիչների կամ հայտարարություններին կամ քաղաքական հայտարարություններին, բայց գտնում եմ, որ անթույլատրելի է դատական իշխանություն ներկայացնող անձի կողմից նման հայտարարությամբ հանդես գալը հրապարակավ։ Ավելին, ես պետք է նշեմ, որ շատ ավելի անընդունելի էր ու շատ ավելի նաև մեզ համար, իմ համենայն դեպս որպես դատավորի համար, վիրավորական էր այն հանգամանքը, որ փաստորեն նաև պարոն Վարդազարյանը, լինելով մեր գործընկերը, դատավոր, փորձեց, այսպես ասած, դիստանցավորվել մնացյալ դատավորներից, ինքը իրեն հայտարարելով հայրենիքին նվիրված ազնիվ պրոֆեսիոնալ և ըստ էության ստվերելով մնացած ամբողջ դատական համակարգը։ Ես մինչ բարձրագույն դատական խորհրդին այդ հարցով դիմել է, ես դիմեցի անձամբ պարոն Վարդազարյանին և առաջարկեցի, որպեսզի նա կամ հայտարարի այդ դատավորների անունները փաստարկված ընդ որում, որ ինքը համարում է, այսպես ասած, վնգստացող, չնայած ես չեմ էլ այդ բառի մասն էլ այդպես, այդ չեմ ընկալում այն առումով, թե ինչպես կարող է դատավորը այդպիսին լինել, կամ եթե չի կարող ի վիճակի չէ դա անել, դարձյալ հրապարակավ հերքի իր արած հայտարությունը, ոչ մեկը և ոչ մյուսը պարոն Վարդազարյանը չարեց, և դրանց հետո ես ստիպված դիմեցի արդեն բարձրագույն դատական խորհրդին, բայց ասեմ, որ իմ նպատակը բոլորովին էլ այն չէ, որ պարոն Վարդազարյանը ենթարկվի կարգապահական պատասխանատվության, եթե ես անկեղծ լինեմ, ես կասեմ նաև, որ ես չեմ էլ սպասում ու չեմ էլ հավատում, որ նա կենթարկվի կարգապահական պատասխանատվության, որովհետև ես համոզվել եմ, որ այս ընթացքում դեռևս կան, շարունակում են մնալ
դատավորներով ովքեր անձեռը մղել են, դատավորներ, ում կարելի է ենթարկել պատասխանատվության այդ տարանջատումը դեռևս կա։ Իմ նպատակը զուտ այն էր, որպեսզի բարձրագույն դատական խորհուրդը գոնե իր ներսում քննարկի եւ եթե նույնիսկ ոչ կարգապահական վարույթ հարուցելու կամ կարգապահական պատասխանատվության ենթարկելու տեսքով, ապա գոնե բարոյական գնահատական տար իր անդամի եւ նախագահի առած հայտարարություններին, որովհետև կարծում եմ, որ բարձրագույն դատական խորհրդի նախագահը պետք է ավելի զգուշ լինի ու ավելի շրջահայաց լինի իր պաշտոնի բերումով նման առհասարակ որևէ հայտարարություն անելիս։ Կասեք, թե ինչ հարաբերություններ ունեք այլ դատավորների հետ, պարոն Կուրեխյան։ Այլ դատավորներ ասելով առհասարակ թե դատավորներ։ Այո, առհասարակ, առհասարակ։ Շատ նորմալ, շատ ինչ որ որոշ դատավորների հետ ընկերական, որոշ դատավորների հետ ուղղակի նորմալ աշխատանքային հարաբերություններ, այնպես չէ, որ ես հնարավորություն ունեմ բոլորի հետ շփվել, նաև այդ տարածքային հանգամանքը հաշվի առնելով, բայց ժողովների ժամանակ ընդհանուր, որովհետև ժամանակ առ ժամանակ լինում է դատավորների միության ժողով, ընդհանուր ժողով դատավորների, սովորական մարդկային շփումներ են, և ի զարմանս շատերի պետք է ասեմ, որ դատավորներն են սովորական, ասենք, ոչ մի գերբնական կամ վատ հատկություններով չտարբերվող մարդիկ են մյուսներից, ի դեպ ասեմ, որ գործընկերների մեծ մասը բոլորովին էլ չեն համապատասխանում և չեն, ես կարծում եմ, համենայն դեպս այն դատավորները, ում հետ ես շփվում եմ, պահպանում եմ ընկերական հարաբերություններ, դրա համար էլ ես հենց վրդովեցի, որովհետև նրանք բոլորովին չեն համապատասխանում այն գնահատականներին, ինչ հնչեցրեց պարոն Վարդազարյանը, և դատավորներն էլ որպես մարդիկ ունեն արդարության կարիք, ինչքան որ դա զարմանալի լինի, այո, ունեն արդարության կարիք նաև հենց այդ համակարգի ներսում, և իմ պայքարը նաև դրա համար է, որպեսզի մեր համակարգի ներսում նույնպես լինի արդարություն։ Դուք նախկինում իրավաբանն եք հետ ունեցածելի հարցազրույցներից մեկում նշել էիք, որ պատրաստ եք ու դեմ չեք լինի, եթե դուք էլ վետինգի ենթարկվեք, հա։ Շուրջ 3 տարի է խոսվում այս սրա մասին, բայց կարծես թե սա լտեղից չի շարժվում, ըստ ձեզ ինչպես պետք է առհասարակ իրականացվի վետինգ, պետք է թե պետք չէ, թե արդեն անցավ դրա, հա, արդիականությունը թե ոչ։ Այն որ պետք է, դա միանշանակ է, դա ոչ մեկ չի կարող հերքել, որ պետք է, թե որքանով է այն արդեն տեղավորվում ժամանակի մեջ և արդյոք ժամանակը բաց չի թողնվել, կարծում եմ, այո, ինչ որտեղ ժամանակը բաց է թողնվել, քանի որ ընտրվեցին բոլորովին այլ մեխանիզմներ այդ բարեփոխումների, ճիշտը որ ասեմ, ես դեռևս որևէ դրական արդյունք չեմ ասում մինչ օրս կատարված բարեփոխումներ, թեև խոսում է այն մասին, որ կատարվել են բարեփոխումներ և ինստիտուցիոնալ փոփոխություններ, հույս ունեմ, որ դա ոչ թե նրանից է, որ այդ արդյունքները չկան, այլ ուղղակի երևի դեռ տավուշի մարդ չեն հասել դրա համար, երևի չեմ ասում, բայց ընդհանուր դատական համակարգում վաղ թե ուշ հուսով եմ կզգացվի։ Պարոն Կուրեխյան, այժմ փոփոխությունները նախատեսվում դատական օրենսգիրք սահմանադրական օրենքում, որոնցից մեկը անմիջապես վերաբերում են դատավորներին, խոսքը դատավորին կարգապահական պատասխանատվության ենթարկելու հետ կապված դիմումներ ներկայացնելուն է վերաբերվում, երբ արդեն դատավարության բոլոր մասնակիցները հնարավորություն կունենան բարձրագույն դատական խորհրդին դիմել դատավորին կարգապահական պատասխանատվության ենթարկելու համար։ Ինչ կարծիք ունեք սրա վերաբերյալ և ինչ-որ խնդիր տեսնում եք, թե ոչ։ Որպես այդպիսին ձևավորված կարծիք դեռևս չունեմ, բայց մի կողմից ես գտնում եմ, որ քաղաքացիները ամեն դեպքում պետք է հնարավորություն ունենան չմիջնորդավորված կերպով իրենց ենթադրյալ խախտված իրավունքները պաշտպանելու, և դա էլ ավելի պետք է իհարկե զգաստացնի դատավորներին, թեև չէ, ես չեմ կարծում, որ մեր դատավորները իրենց այդպես շատ սանձարձակ են պահում, այսպես ասեմ։ Մյուս կողմից ես չեմ կիսում այն կարծիքը, թե զուտ միայն
բարձագույն դատական խորհրդին չծանրաբեռնելու համար այդ հնարավորությունից պետք է քաղաքացիներին զրկել։ Միգուցե կարելի է ինչ-որ սահմանափակում մտցնել այլ առումներով։ Օրինակ, եթե հիշում եք ժամանակին Վճռաբեկ Բողոք կարող էին բերել միայն հատուկ արտոնագիր ունեցող փաստաբաններ են նման ինստիտուտեր գործում ժամանակին, նման կարգավորում կար, հիմա էլ կարող է ինչ-որ նման սահմանափակում մտցնել, որ մտցվել, որ օրինակ այն փաստաբանները կարող են նման արձով, այսինքն քաղաքացին ոչ թե անձամբ ինքը դիմի, այլ փաստաբանի միջոցով դիմի, ինչը մի կողմից հնարավորություն կտա մաղել այն լրիվ անհիմն ակնհայտ անհիմն այդ բողոքները, որովհետև փաստաբանը ինքը արդեն որպես իրավաբան, որպես մասնագետ կարող է գնահատել, թե արժե այս հարցով դիմել բարձրագույն դատական խորհրդին, թե չարժե։ Քաղաքացին շատ հաճախ գործում է էմոցիաների ազդեցության տակ, իր համար ամենափոքրիկ, այսպես շեղումը, ամենափոքրիկ թերացումը կարող է շատ մեծ թվալ, վճռորոշ թվալ, բայց կարող է այդտեղ նույնիսկ թերացում էլ չլինել դատավորի կողմից կամ խախտում։ Եվ երկրորդը, փաստաբանը ինքն էլ կարող է իրեն նաև ինչ-որ տեղ պատասխանատու զգալ այդ իր ներկայացրած դիմումի հետագա ընթացքի համար։ Մյուս բոլոր առումներով ես կարծում եմ, որ դա էապես չի կարող դատավորի վրա ազդել, նրա անկախությունը որևէ կերպ սպառնալիքի տակ դնել, ովհետև քաղաքացիները, եկեք ճիշտ նայենք, այսօր էլ զրկված չեն ցանկացած հարցի հետ կապված դիմելու արդարդատության նախարարին, կարգապահական վարույթ հարուցելու համար կամ էթիկայի և կարգապահական հարցերի հանձնաժողովին։ Այլ բան է, որ կառուցվի վարույթ, թե չառուցվի քննարկման արդյունքում, բայց այդ հնարավորությունը ունեն նաև այսօր։ Հիմա ես ենթադրում եմ, որ բարձրագույն դատական խորհուրդն էլ կարող է ի վերջո մաղել այդ չհիմնավորված բողոքները և ընդհանցնել միայն նրանց, որոնք իրենց մեջ պարունակում են իրոք այդ ռացիոնալ հատիկ, այդքան բան։ Այնպես որ այդպիսի վառ արտահայտված բացասական վերաբերմունք դրա նկատմամբ չունեմ։ Դուք նշեցիք, որ փորձում եք ընկալելի դարձնել հասարակության համար դատարանը, հա՞, արդյոք այս 14 տարիների ընթացքում դուք նկատել եք, որ որևէ բան փոխվել է հասարակություն դատարան վստահության հետ կապված, որովհետև վերջին շրջանում հատկապես շատ է խոսվում, որ պետք է դատական իշխանությունը վստահելի լինի հասարակության համար։ Այդ վստահությունը մի օրում ձեռք չի բերվում և մի օրում չի կորսվում։ Ես կարծում եմ, որ վստահությունը ձեռք է բերվում կամ կորսվում է ամեն մի կայացված դատական ակտի հետ միասին։ Որքան մեր ակտերը լինեն օրինական և հիմնավորված, անկախ նրանց, թե մեզ ինչպես կանվանեն, ինչպես կթիրախավորեն, ով դականի, դականի գործադիր իշխանությունը, թե հենց դատական իշխանության ներկայացուցիչները, մենք մեր ակտերով պետք է բարձրացնենք կամ նվազեցնենք դատական իշխանության նկատմամբ վստահությունը, թեև պետք է ասեմ, որ այո, իհարկե նաև նշանակություն ունի դատարանների շուրջ ստեղծվող այդ կարծիքները, ինչպես նշանակություն ունեն, և հենց դրա հետ կապված է, որ ես բարձրաձայնել եմ նաև բարձրագույն դատական խորհրդի նախագահի այդ հայտարարության մասին դրան գնահատական տալու անհրաժեշտությունը։ Երբ լինում է հասարակական հնչեղություն ունեցող ինչ-որ գործի քննություն, դատավորը բավականին հանրաճանաչ է դառնում այդ գոնե այդ ժամանակահատվածում, և վերջին 1-2 տարիներին մենք տեսանք, որ որոշ դատավորներ նաև թիրախավորվում են կապված իրենց կայացրած որոշումների հետ և այլն։ Արդյոք դուք այստեղ էլ չեք տեսնում, որ ևս հասարակության, հանրության վստահության խնդրի պատճառով է սա կատարվում։ Ես կարծում եմ, որ դա շատ բնական երևույթ է և միշտ բոլոր ժամանակներում էլ եղել է, և դա կապված չէ կոնկրետ դատավորի անձի հետ կամ նրա հետ, թե այդ դատավորը որքանով է պրոֆեսիոնալ, որքանով ոչ պրոֆեսիոնալ, դա կապված է ընդամենը այդ գործի հնչեղության հետ, այսինքն ցանկացած դատավոր, յուրաքանչյուր դատավոր, ով էլ այդ գործը քններ, այսպես թե այնպես նրա անունը կսկսեր շոշափվել, անկախ նրանից մինչ այդ դատավորը հայտնի էր, թե հայտնի չէր, այնպես որ պետք չի դա այդ գործերը կապել կոնկրետ դատավորի անձի հետ։
Դուք մարզում եք պաշտոնավարում եւ այդտեղ բնակչությունը ավելի քիչ է եւ ուղղակի մարդիկ ավելի շատ են հնարավորություն ունենում դատավորին ճանաչելու, տեսնելու, հանդիպելու տարբեր հասարակական վայրերում եւ այլն։ Այստեղ ինչ առանձնահատկություն կա, խնդրեմ նշեք եւ ո՞նց են ձեզ վերաբերվում մարզի բնակիչները, հա՞։ Ձեզ ճանաչում են առասարակ մարզում։ Ես չեմ կարծում, որ բոլորն են ճանաչում են, ամենայն դեպս կապված նրա հետ, ինչպես նշեցի սկզբում, ես քաղաքացիական գործեր եմ քննում եւ բավականին մեծ են կազմում այդ քաղաքացիական գործերը։ Ես շատերին արդեն ճանաչում եմ, թե դեմքով, թե անունազգանով, որովհետեւ մենք բարբերաբար նույն անձանց հետ կապված նաեւ գործեր ենք ստանում եւ հիշում եմ, որ մի քանի տարի առաջ նույնպես քննվել է մի այդպիսի գործ։ Բնականաբար ինձ էլ են ճանաչում, որովհետեւ ես աշխատել եմ եւ Նոյեմբերյանում եւ Իջևանում եւ Բերթում եւ Դիլիջանում, այսինքն գրեթե բոլոր նստավայրերում ես այս 14 տարիների ընթացքում աշխատել եմ, բայց այնպես չէ, որ անծանոթ մարդիկ ինձ մոտենան երեկոյան զբոսանքի ժամանակ եւ շնորհակալություն հայտնեն ինչ որ բանի համար։ Ուղղակի ճանաչում են, ես ինձ աշխատում եմ աշխատանքի բերումով չեմ էլ կարող երկար ժամանակ անցկացնել դատարանից դուրս, այդպիսի զբոսնել եւ այլն, բայց ընդհանուր շփումների մեջ շատ սովորական, այսպես ոչնչով աչքի չընկնող շփումներ են, շատ բնական, այսպես շատ խաղասեր մեր ժողովրդը, մեր բնավորություն ունեցող ժողովրդը, մեր Տավուշի մարզի ժողովրդը, հյուրասեր, հյուրընկալ, օրենք արգող ժողովուրդ է, նաև պետք է ասեմ, որովհետև վիճակագրական տվյալներով, ինչքան որ ես տիրապետում եմ, օրինակ անցագործությունների քանակը մեր մարզում շատ ավելի քիչ է, քան իր հարևան մյուս կամ Հայաստանի ցանկացած այլ մարզում։ Շնորհակալ եմ զրույցի համար, պարոն Կուրախյան։ Շնորհակալ։